վերլուծելու համար այսօրվա TRIPP-ի այն ձևաչափը, որով իրացվում է այս նախագիծը, ես ուզում եմ հիշեցնել, թե մենք ինչ իրավիճակ ունեինք 2018 թվականին մինչև այս ռեժիմի իշխանության գալը։ Որն էր Հայաստանի արտաքին քաղաքականության հիմնական օրակարգը։ Հիմնական օրակարգը և մեր տեղը այս տարածաշրջանում կարծես միանշանակ էր բոլորի համար, որ հյուսիս-հարավ առանցքի ձևավորումն է, որը փայլուն ներկայացրեց իմ գործընկերը Արան Այվազյան, որը այսօր էլ կարող է ակտուալ լինել հետնիկոլյան Հայաստանի համար որպես հայեցակարգ։ Սակայն սա հիմնարար հակասության մեջ էր այն տեսակետի հետ, այն հայեցակարգի հետ, որը փորձում էր իրացնել հավաքական արևմուտքը այդ ժամանակ, փորձելով ճեղքել այս հյուսիս-հարավ առանցքը կիսատ գոյություն ունեցող, որովհետև Վրաստանի հարցում այդ պրոբլեմը գոյություն ուներ։ Այս եռանկյունին, ինչպես ասվեց, փորձ էր արվում անընդհատ ճեղքել և այսօրվա վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձնավորությունը բավականին անկեղծ է եղել, երբ որ ասել է, որ Արցախը թոկ էր Հայաստանի վզին, որովհետև ազատվելով Արցախից հնարավոր դարձավ այն հայեցակարգը, որը գործում է մինչև այսօր արևմուտքում։ Հիմա 24 թվականին, 25 թվականի հունվարից, այսպես ասենք, հավաքական արևմուտք ասածը այլևս գոյություն չունի։ Հիմա վերադառնալով TRIPP-ին, ես ասեմ, որ 20 թվականի պատերազմից հետո փորձեք վերհիշել, թե ինչ թուղթ էր անընդհատ թափահարում այդ անձնավորությունը իր բոլոր ելույթներում, միջազգային հանդիպումներում, դատարկ թղթապանակով ինչ որ տարածաշրջանի քարտեզ էր տանում, երկու հատ խաչվող գիծ Հայաստանի վրա ցույց էր տալիս, ասելով, որ սա հաղորդակցության միջոցների ապաշրջափակում է լինելու և Հայաստանը բարգավաճելու է լինելով միջազգային հարաբերությունների խաչմերուկում։ Վերջին շրջանում, ընդամենը 2 օր առաջ կարծեմ, հարևան երկրի նախագահը ուղղակի ծիծաղեց այդ խաղաղության խաչմերուկ ասվածի վրա, դատարկ թղթապանակի վրա, ասելով, որ հիմա, ինչպես տեսնում եք, մենք ունենք TRIPP, իսկ ձեր խաղաղության խաչմերուկը կբերեք, երբ որ դեմոկրատները Ամերիկայում կգան իշխանության։ Այսինքն 20 թվականին, մի բան էլ հիշեցնեմ, 20 թվականի նոյեմբերի եռակողմ հայտարարության մեջ, որով զինադադար հաստատվեց, խոսվում էր տարածաշրջանում հաղորդակցության ուղիների ապաշրջափակման մասին։ Այսօր այդ խոսույթը այս իշխանության մեջ գոյություն ունի, թե չունի։ Ռուսական կողմի անընդհատ քննադատելով, որ դուք ձեր պարտականությունները չկատարեցիք, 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 Արցախը հանձնեցիք եւ այլն, այսինքն իրենց մեղքերը Ռուսաստանի վրա դնելով, նույնիսկ այդ մի կետը, հաղորդակցության ուղիների վերաբացում կետը, իրենք վերածեցին ընդամենը TRIPP-ի, որը չի ապահովում որևէ հաղորդակցության ուղու ապաշրջափակում, բացի Ադրբեջանից Նախիջևան, Նախիջևանից Թուրքիա այս ուղու ապաշրջափակումով։ Այսինքն սա վերածվեց ընդամենը աստիճանաբար հյուսիս-հարավից, մենք աստիճանաբար դարձանք ընդամենը Հայաստանի տարածքը ուրիշին հանձնելով, արդեն խոսվեց, որ հայ չի լինելու այդ ճանապարհին, ադրբեջանցի վարորդը, թուրք վարորդը հայ չի տեսնելու, ընդամենը թուրքական Զանգեզուրի միջանցքի վերածվեց։ Ընդամենը մի շաբաթ առաջ կարծեմ, Ռուսաստանի փոխվարչապետ Օվերչուկը փորձեց վերակենդանացնել հյուսիս-հարավի մասին խոսակցությունը, խոսելով, որ եթե խոսքը վերաբերվում է հաղորդակցության ուղիների ապաշրջափակման մասին, ապա պետք է մտածել աբխազական երկաթուղու վերաբացման մասին։ Այսինքն, այս օրակարգը Ռուսաստանի համար շարունակում է ակտուալ մնալ, նրանց արտաքին քաղաքական առաջնահերթությունների շարքում լինել, որովհետև նրանք հասկանում են, որ եթե Հարավային Կովկասի տարածաշրջանից ռուսական ազդեցությունը դուրս մղվեց, ինչպես հետևողական արվում է տարբեր աշխարհաքաղաքական կենտրոնների կողմից եւ իրացվում է Հայաստանի այսօրվա ղեկավարության, սենց քայլ առ քայլ ջուրը գորտին երբ որ գցում ես ջրի մեջ եւ սկսում ես կաթսայի ջուրը տաքացնել, այդ ձևով ինքը անընդհատ սենց հրամցնում է նոր բաներ, որը հանգեցնելու է տարածաշրջանից Ռուսաստանի ոտքը կտրելուն, հա, սենց ասենք։ Հիմա խնդիրը շարունակում է Ռուսաստանի համար ակտուալ մնալ, բայց ուկրաինական ճգնաժամը Ռուսաստանին թույլ չի տալիս ամբողջությամբ ներգրավել տարածաշրջանում, իր ամբողջ ուժը ներդնելով այստեղ։ Մանավանդ իրենք փափուկ ուժ ասելով միշտ արջի եւ կացնի, հա, մեթոդով են միջամտում տարբեր տարածաշրջաններում իրենց շահերը սպասարկելու հարցում։ Հիմա վերադառնալով 24-25 թվականին հավաքական արևմուտք ասվածը մի քիչ փոխվեց։ Ես այստեղ մի փոքր հնարավորինս սեղմ փորձեմ իմ պատկերացումը ասել, թե ինչ է փոխվել աշխարհում, որովհետև Հարավային Կովկասը մեծ մերձավոր արևելքի բաղկացուցիչ մասն է, իսկ երբ որ խոսում ենք նոր աշխարհակարգի մասին, թե ինչ է փոխվել, որը ֆիքսվեց, կարծեմ, ամերիկյան անվտանգության նոր ազգային անվտանգության հայեցակարգով, մենք պետք է հասկանանք, թե ինչ է փոխվել, ինչ շահերի վրա է փոխվել եւ տարբեր կենտրոններ հիմա ինչպես են փորձում իրենց շահը իրացնել։ Նայեք, մինչև 24-25 թվականը կարծես միասնական գլոբալիստական արևմուտք կար, դեմոկրատական վարչակարգը Բայդենի եւ եվրոպական գլոբալիստների այս միասնական իշխանությունը Եվրոպայի։ 24 թվականի ընտրությունների արդյունքում Միացյալ Նահանգներում իշխանության եկավ ազգային պահպանողական գաղափարախոսության առնվազն կրող մի քաղաքական ուժ, որի առաջին դեմքը, չնայած ինքը բիզնեսմեն է եւ բիզնեսի օրենքներով է դատում աշխարհաքաղաքական հասկացությունների մասին, բայց թրամփիստները իրենք ավելի գաղափարական ուղղություն են, ազգային պահպանողական ուղղություն են, եւ վերջի վերջո նրանք ամերիկյան ազգային շահը վեր են դասում գլոբալիստական շահից։ Հակառակ նախորդ վարչակազմի, Բայդենյան վարչակազմի կամ Քլինտոն կամ Օբամա եւ այդ շարունակականության մեջ։ Հիմա նրանք կշռելով այսօրվա աշխարհում գոյություն ունեցող աշխարհաքաղաքական կենտրոնների ծանրությունը, եկան եզրակացության, որ իրենք լինելով, այսպես ասենք, գերտերությունը, կրում են նաև հիմնական դժվարությունները ռազմական ուժի միջոցով այս աշխարհում աշխարհակարգը պահելու։ ՆԱՏՕ-ի բյուջեի ճնշող մեծամասնությունը, մոտ 80%-ը վճարում էր ինքը, այսինքն եվրոպական անվտանգությունը, ասիական երկրներում իր ազգային շահի սպասարկումը արժենում էր մի քանի 100 միլիարդ, իսկ հիմա արդեն ավելի քան 1 տրիլիոն դոլար։ Հիմա այս ծանրությունը այլևս Միացյալ Նահանգները չէր կարողանալու տանել։ Իրենք աչքերը բացեցին եւ այդպես սթափ գնահատեցին իրավիճակը, ասեցին, որ աշխարհակարգը այլևս չկա։ Եվրոպա, ուզում ես անվտանգ լինել, Ռուսաստանից անվտանգ, վճարի դրա համար։ Իմ տնտեսությունը պետքա շնչի, որովհետեւ այն ահռելի պարտքը, որ կուտակել էր Միացյալ Նահանգները, այլևս չէր կարողանում ինքը սպասել, հիմա էլ չի կարողանում սպասարկի։ Երկրորդ վտանգը, որը առաջանում էր, դա տնտեսությունն էր։ Եվրոպան, ստանալով Ռուսաստանից էժան հումք, ունենալով նաև ամերիկյան շուկան եւ չինական շուկան, դառնում էր տնտեսական հաշվառելի ուժ։ Չինաստանը միանշանակ գնահատականներով ընդամենը 10-15 տարի հետո դառնալու էր տնտեսական առաջատար ուժ։ Պատերազմը սկսելուց հետո, ի հակակշիռ հավաքական արևմուտքի, Ռուսաստանը, Չինաստանը ձեռնմուղ եղան BRICS-ի ստեղծմանը։ Այսինքն նաև տնտեսական առումով Միացյալ Նահանգները հասկացան, որ իրենք տնտեսապես չեն կարողանալու այսօրվա աշխարհում մրցակցել։ Եվ իրենց հիմնական խնդիրը, Թրամփը իրենց հիմնական խնդիրը դրել է Եվրոպայի տնտեսական տկարացումը, որը անում է փայլուն ձևով, Եվրոպացիք զրկվել են էժան ռուսական հումքից, բոլոր գծերը կտրվել են։ Եվրոպացիք նետվեցին դեպի Չինաստան։ Եվ Չինաստանից այդ հումքը կարող էր հասնել, այսպես ասենք, եվրոպական նախագիծ միջին միջանցքով կամ խաղաղության խաչմերուկ, ինչպես ասում էին նախկինում, բայց իրականում Զանգեզուրյան միջանցքով։ Այստեղ պատահական չի, որ Ամերիկան միանգամից նախաձեռնությունը վերցրեց իր ձեռքը եւ ինքը մտավ այստեղ։ Միջին միջանցքը կարելի է ասել խեղդվել է Վրաստանի վրայով անցնող։ Հայաստանի այս trip-ը ամերիկացիները վերցնելու են իրանց վերահսկողության տակ եւ այստեղ փորձելու են իրենք իրենց տնտեսական շահը, այսինքն Չինաստանի տնտեսական այս անկասելի զարգացումը եւ դուրս գալը եվրոպական շուկա, եվրոպական տնտեսության այս տկար վիճակը, իրենց մրցակից չլինելու վիճակը փորձելու են պահպանել իրենց վերահսկողության տակ պահելով այս երկու գծերը, որ պահելու են մեկուսացած այս երկու կենտրոնները։ Հիմա Ռուսաստանի շահը բնականաբար այս հյուսիս-հարավը, որ նրանք սկսում են նորից խոսույթի մեջ մտցնել, ուկրաինական ճակատում որևէ լուծման հասնելուց հետո նրանք բնականաբար փորձելու են ակտիվացնել այս ուղղությունը։ Դրա համար Թրամփը նաև շտապում է Իրանի հարցը լուծել, որովհետև Իրանը նաև այս trip-ը նկատի ունենալով, Իրանը այն կետն է, որտեղով կարող են անցնել այդ հաղորդակցության ուղիները։ Այստեղ վերահսկողություն հաստատելով Թրամփը լուծելու է շատ մեծ խնդիր՝ Մերձավոր Արևելքում իր ազդեցության պահպանման խնդիրը Իսրայելի միջոցով, Իրանի իր ազդեցության տակ վերցնելու խնդիրն է լուծում ինքը եւ Հայաստանով անցնող այս պահին թուրքական, թուրանական այս միջանցքի վերահսկողությունը իր վրա վերցնելով։ Այստեղ ցավոք սրտի ես կարծում եմ, որ եվրոպական եւ ամերիկյան շահերը ինչ որ առումով համընկել են իրենց, եվրոպացիները մտածում են շատ լավ, Թրամփը թող ներգրավի այս պրոցեսի մեջ, իրեն թվա, որ ինքը վերահսկում է այս միջանցքը եւ այստեղ կարող է ցանկացած պահի Թուրքիայի իր օպերատոր, տարածաշրջանային օպերատորի միջոցով կասեցնի այս միջանցքի գործողությունը, բայց 2 տարի հետո Թրամփը չի լինի եւ մենք կկարողանանք արդեն գոյություն ունեցող այս միջանցքը օգտագործել Չինաստանից այս ուղին ազատ գործարկելու համար։ Բայց առայժմ երկուսն էլ ցանկանում են այս միջանցքի ստեղծումը եւ այս առումով մեր միակ հնարավորությունը որևէ ձևով դերակատար լինել, որովհետեւ մենք այսօր ուղղակի սեղանի վրա մատուցված շատ փոքր, բայց արժեքավոր մի ուտելիք ենք, որը տարբեր ուժեր մտածում են ոնց կուլ տալ։ Սա է իմ սենց մի քիչ կարճ ներկայացված վերլուծությունը։